Kristallayn hamovjur patmakan aghpyurits Իմամ մեկ այլ պատգամավոր, որ իրեն ինտելեկտուալ է Հորձորձում, Գուրգեն Արսենյան անունով մեկը կա, ՀՀ պետական շահի պարագայում հակադրել Արցախի շահը Հայաստանի շահերին, այնքան էլ ազնիվ չէ, դուք տեսեք ինչ է։ Ուրեմն, գիտեք ինչ, պարոն Արսենյան, ես չեմ սիրում մասնավոր զրույցներ հրապարակել, բայց դուք ստիպում եք ինձ, երբ որ ձեզ չէր եղել առաջարկ անցնելու այս կուսակցության, ես ստիպված եմ դա անել, ես չեմ սիրում, ամեն օր, երբ որ մենք զբոսնում էինք և մեր ճանապարհները հանդիպում էին պրոսպեկտի, հա, այդ Մայթին, չփոխանցեմ այն հայհոյանքները, որ դուք տալիս էիք Նիկոլ Փաշինյանի հասցեին և ասում էիք մի բան արեք, օր առաջ ազատվեք այս արհավիրքից։ Ես կարծում եմ դուք տղամարդկային արժանապատվություն կունենաք և չեք ասի, որ ես ստում եմ, որովհետև ես ինձ հետ միշտ կար մեկը, ով լսում էր և ասում էր, բայց ես ինչ ազնիվ մարդ ա, ես ոնց ա ատում Նիկոլին և ոնց ա հասկանում իրականությունը։ Հասկանում եք եմ ընդհանրեն մի մանդատի համար դուք պատրաստ եք ծախել Արցախը ու Հայաստանը, ամոթ է, ամոթ։ Մեր ժողովրդի կրած զրկանքները իզուր էին, այն ժողովրդը կրում է ոչ իր կամքով, Մարիա Կարապետյան։ Դե ես այս սուբյեկտին չեմ ուզում անդրադառնալ, որովհետև ես ինքս այս սուբյեկտի հետ շատ մեծ դատական վեճ եմ ունենալու, բայց դա լինելու է շատ մոտ ապագայում։ Պետք է մեր հարևան Ադրբեջանի և Թուրքիայի հետ ունենանք առևտրաշրջանվարություն և ես շնորհակալ եմ պետական գործիչ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Սուքյասյան, դուք չեք հասցնի, Փաշինյանը հետաքրքիր տեսակի ղեկավար է, ոչ մեկի հասցեին, ավելոր ոչինչ չի ասել, ոչ մեկին չի մեղադրում, ես բանն է, էլի։ Պարոն Սուքյասյան, ես չգիտես ինչի ներքին համոզմունք ունեմ, որ այս անգամ դուք չեք հասցնի Թուրքիայի հետ ձեր շահավետ բիզնեսը շարունակել։